Վրացական մամուլը հայտնում է, որ 85 տարեկան հասակում կյանքից հեռացել է դերասան, երաժիշտ, սցենարիստ, պրոդյուսեր, կոմպոզիտոր Վախթան Կիկաբիձեն։ Վերջինիս մահվան պատճառը երկարատև հիվանդությունն է, Ռիանովսի հետրություն նշել է նրա պրոդյուսերը։ Նրա խոսքով արտիստն արդեն երկար ժամանակ առողջական խնդիրներ ուներ։ Կիկաբիձեի մտերիմ ընկերուհիներից մեկն էլ պարբերականներից մեկի հետ զրուցում խոսել է դերասանի կյանքի վերջին ժամերի մասին, նշելով, որ նա մահացել է վերակենդանացման բաժանմունքում։ Վախթանգը վերջին 10 տարում դիալիզ էր անցնում։ Ըստ երևույթի, նրա օրգանիզմի ռեսուրսները վերջնականապես սպառվել են։ Նա մահացել է վերակենդանացման բաժանմունքում, բժիշկները հնարավոր ամեն ինչ արել են, բայց նա մահացավ, ասել է վերջինս։ Զրույցի ընթացքում վերջինս նաև խոստովանել է հանգուցյալ դերասանի մտերիմների վիճակը հնարավոր չէ բարերով փոխանցել նախնական տեղեկություններով քաղաքացիական հոգեհանգիստը տեղի կունենա հունվարի 19-ին։ Հիշեցնենք, որ 84 տարեկան հասակում մահացել է վրացի դերասան, երգիչ, սցենարիստ, պրոդյուսեր և կոմպոզիտոր, վրացական ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, ԽՍՀՄ պետական մրցանակի դափնեկիր Վախթանգ Կիկաբիձեն։